ես Թումանյան, շունու կատուն։ Ժամանակով կատուն ճոնը շուն էր, գլխին գդակ չուներ։ Միայն գիտեմ, ոչ ոք հաշվորդի, ճանկել էր մի գարան մորթի։ Եկավ մի օր ձմեռվան մթին, կատվի կուշտը տարավ մորթին։ Բարաջողում մուստա փիսո, գլուխս մրսեց, իսեր Աստծո, արես մորթին ու ինձ համար, մի գդակ կարի գլխիս համար, բարձիդ համար միամիտ մնա, համա, համա շատ չուշանա։ Ուրբաթ օրը քերի քուչին, ուստից առաջ բաց-բաց քուչին, թափ-թափ տալով ծանրո մեզ, ուստակատվի շեմքում կանգնեց, ուստեն ուրա, փափախս ուրա, մի քիչ կացի հրես կերևա։ Ուստեն եկավ քուրքը հակին, շանը տեսավ բեղի տակին, իրեն քիչ փնփնթաց, ու մուշտակու վրա թնդած, ծուրտը տարավ, վահ, տնաշեն, չես թողանում մի շունչ քաշեն, հետ բան ոչի հլնոր եմ, ցրցամ տվել, թե որ կարեմ, դե հեր օրնած, ատենց ասամ, էդ բարկանարդ էլ ինչի սա, թո ըփող եմ տվել վախտին գարի, թե չի ասա, էք ու ցարի, համ ասում ես, համ չես կարում, համ խոսում ես, վերես գորում, համ, քանի աղբեր գնամ ու գամ, ասավ քուչին ու նեղացած, վերադարձավ գլուխը բաց, մին էլ եկավ դարձալ չկար, այս անգամը դիպան իրար, մի էլ անպատիվ անկար խոսել, խոսքեր, էլ հին ու նոր, էլ հերն ու մեր, էլ գող փիսո, էլ չանցալ շուն, բանը հասավ դիվան բաշուն, շունը մինչև գնաց, եկավ ուստակատուն կոտր նգավ, գլուխն առավ ու մի գիշեր, հայդե կորավ էլ կորչինն էլ։ Այն օրվանից մինչև օրս էլ շունը այս բանը չի մոռացել, մտքում հլը դեռ պահում է, որտեղ կատվին պատանում է, վերա թռչում, վերա վազում, իրեն մորթին ետ է ուզում, իսկ սևերես կատուն հանկարծ ետը դառնում ու բակացած, փշտկացնում է մթամ նոր եմ ցրցամ տվել, թե որ կարեմ։ Հետաքրքիր էր արտակը։